Ղարաբաղը մորս կանչն է, ինձ կանչում է հույսով տրտում, Ղարաբաղը իմ կակաչն է կարմիր, բայց սև ունի սրտում, դուն էլ դարած կրվացաղիկ, իմ բալիկն ես, այ Ղարաբաղ, մեղրդ օտար մեղվին տվող, իմ ծաղիկն ես, հայ Ղարաբաղ, Հայաստանից քեզ օկողը, Հայաստանի եղբայրը չէ, երկուսիս մեջ դուն էլ մոլոր, իմ բալիկն ես, վայ Ղարաբաղ, քանի դաժան բաժան տարի, հայ բերանիս ախն ես դարել, փոխել հայոց անունը դարձախ, օտար Ղարաբաղ ես դարել, դարել օտար ջաղացին ջուր, ազգի սրտին դաղ ես դարել, հել չեմ կարող վիշտս լռել, վայ ինձ ու քեզ, հայ Ղարաբաղ, կթերամես անտիրական, այգեպանի ձերքից զատված, քեզ կստիպեն մուղամ լսել, Կումիտասի երգից զատված, քեզ չեն թողնի իշխան մնաս, Մայր Սևանի գրկից զատված, քեզ կուլ կտան մուղամները, լարդ կանեն զար Ղարաբաղ, դու չես ժոգվել, խլել են քեզ, որ մորանաս երգերը հայոց, ձորերիդ պես խորացել են, քո կորստով վերքերը հայոց, ախ, երբ պիտի լեռներիդ պես վեր բռնցքվեն ձերքերը հայոց, որ չդառնա հայոց արծիվը օտար ծովին ճայ Ղարաբաղ, բաց աչքերը անդունդը տես, եկ մի ձուլվիր օտար զարմին, իմ տարագիր հայոց կռունկ, եկ խառնվիր քո երամին, մեզ չի կարող մահնել զատել, մի հոգի է ու մի մարմին, դու իմ Ղարսի, իմ Սասունի, իմ Մասիսի թայ Ղարաբաղ, մենակ դուն չես որ դիմանալ, քանի դրախտ ունիմ խլված, Վանացովը, Ղարսը, Վանը, Սիփան Սարը, անին փլված, Շուշին խլված, հայկ նահապետ Շահումյանի հետ, դեռ բանտում են ծունկը ծալած, տարտարոս է տարունը դեռ, ուր ես ավարայր Ղարաբաղ, ասում են թե շեն է կյանքդ, առանց ազգի շեմ ինչ անեմ, երբ չի զնգում հայոց լեզվով, գինով թասի ձեն ինչ անեմ, հյուսիսը ինքն էլ սառցից լուր է, հելի մանզոր քեն ինչ անեմ, գինի տոտար թասն է խմում, արցունքդ հայը, վայ Ղարաբաղ, ախ, երբ պիտի ելնես բանտից, Նախչևանի ձրից բռնած, տունգաս հավետ Մասիսի հետ, Ղարսն ու Վանի ձրից բռնած, որ ազգովին Մասիս ելնենք, քարավանի նարից բռնած, նորից ազգի ավազանում, հայ մկարտվես, հայ Ղարաբաղ, ազգը, երբ մորանում է իր անցյալը, պատժվում է ապագայում, մի հրաժարվեք Արցախից։